Ուրասարում գրքին ոսկի որոնողներ են հայտնվել, այս անգամ երկրաբանական ուսումնասիրությունների հայտ է ներկայացրել Հայասա ռեսուրսի կորպս սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունը, որը ցանկանում է Լոռու մարզի Պուշկինո և Ուրասար բնակավայրերի վարչական տարածքում ոսկի և բազմամետաղներ որոնել։ Հայասա ռեսուրսի կորպս սահմանափակ պատասխանատվությամբ ընկերության 100% բաժնամասի սեփականատերը կանադական Fremont Gold Ltd. ընկերությունն է, որը հիմնադրվել է 2017 թվականին։ Ընկերությունը նախատեսում է երկրաբանական որոնողական աշխատանքներ իրականացնել 3392 հեկտար տարածքում, որը գտնվում է Ստեփանավան խոշորացված համայնքի Ուրասար բնակավայրից 4.5, Յուլաքարակ խոշորացված համայնքի Պուշկինո բնակավայրից 10 կիլոմետր հեռավորության վրա։ Հոկտեմբերի 28-ին Ուրասարի վարչական ղեկավարի նստավայրում երկրաբանական ուսումնասիրության շրջակա միջավայրի վրազդեցության նախնական գնահատման հայտի վերաբերյալ ընկերությունը հանրային քննարկումների երկրորդ փուլն էր նախաձեռնել։ Երկրի ռեսուրսային բազայի ավելացումն ու ուսումնասիրությունն ու ընդհանրապես պատկերացնելը ինչ ունենք։ Դրանից հետո արդեն երկին ա որոշելու հարցունահանվի այս պահին ռեսուրսային բազայի ուսումնասիրությունը։ Հանրային լսման եկած բնակիչները, սակայն, հակադարձում են ռեսուրսը գնահատելուն հաջորդելու է հանքարդյունահանությունը։ Այդ պատճառով չեն ցանկանում, որ այստեղ որևէ ուսումնասիրություն կատարվի։ Չեն ցանկանում աղտոտվի բնությունը, ջրային պաշարները, վտանգվի մարդկանց առողջությունը։ Նույնիսկ այն պարագայում, որ ընկերության ներկայացուցիչները խոստանում են գործունեության 3 տարիների ընթացքում երկու բնակավայրերու միասին 100 000 դոլարի ներդրում անել։ Մենք եկեք հասկանանք, որ մենք եկել ենք ստեղ ընդամենը երկրաբանական հետախուզական աշխատանքների թույլտվության համար հանրային քննարկման։ Ինչքան էլ ուզում անունը վերնագիրը դնենք, որ հետախոզությունը ուղղակի ընդամենը, բայց հետին միտքը իր իմաստը որն է, որ եթե ինչ-որ մի հումք, ինչ-որ մի օգտակար մի բան կտակ, վերջը քանդվելու անգամ։ Այնտեղ որ քանդվեց մեր գյուղի միակ միավորին, կանաչ լույսը, որ ունենք, այսպես կարելի ասել, այդ մեր գետը, այդ գետից երբ որ մենք հրաժարվեցինք, այս գյուղի դարպասները ոչ ոք չագեց։ Ուրասարի բնակչության միջին ու երիտասարդ տարիների մահեր են ունեցել։ Մենք շատ ուժեր կլինենք, որ մեր մոտ հանք լինի, մենք աշխատենք, բայց այն ոչ համբար, որ լցվի գետը, տենց բան դուքտորի հարցեր եք։ Լսար ճանկներս ես են ծախեցին կանադացու, հրլսի, պրանսացու վերեն, եսօր էր մեկ Ասեն չոր, բանի վերին նստա, կատորի վերին։ Ում են ես ու ժողովրդի մեծամասնությունը կարճի գարիցկի դեմը։ Ինչի՞ն։ Էս գործողությանը։ Ինչի՞ն։ Որ հանք պետք է բացվի։ Վերջը հասկանում ենք, վերջը գալու է բանի, որ հանք պետք է բացեք։ Չէ, շնորհակալություն։ Ես տնակով կա, ոսկի է, արծաթա, զերծու զիբիլա, ինչա, հետո արդեն հանք բացեք։ Շնորհակալություն, որ կոնկրետացնում եք, ինչի՞ն եք բացնում։ Հանրային լսման հաջորդ կանգառը Պուշկինո բնակավայրում էր, որտեղ սակայն բնակիչները չէին ներկայացել։ Ներկային միայն յուղի Պուշկուհին ու համակարգչային օպերատորը, ովքեր գործի բերումով այդ պահին համայնքապետարանում էին, ներկա չէր նաև վարչական ղեկավարը։ Գալիս եք, գալիս չեք, ասեք չեմ Համայնքապետի բազմաթիվ որդորներից հետո ևս 1-2 բնակիչ ներկայացան։ Ըստ նախարարության ներկայացուցչի նույնիսկ 1 բնակչի ներկայությամբ լսումը կարող է կայանալ։ Այս դեպքում լսումն անցավ թիմ աշխատակիցների ու հանրային լսման եկած մասնագետների մասնակցությամբ։ Իսկ թույլտվություն տալու համար վերջնական կարծիք նախարարությունը կկազմի 2 համայնքներից ստացված գրությունների հիման վրա։ Վնաս չլի, թողելի, խնդիր չկա։ Իսկ եթե բնական է, եթե ինչ-որ վնաս պետի պատճառի, պարզավորվում է, բոլորս էլ դեմ ենք։ Համայնքներից ստացված գրավոր կարծիքից բացի, պարզաբանման անհրաժեշտություն կա նաև կենսաբազմասանության հետ կապված, ասում է նախարարության ներկայացուցիչը։ Ընկերությունը հայտում չի նշել, որ այս տարածքում կարմիր գրքում գրանցված կենդանիների ու բույսերի տեսակներ կան։ Հայտում ներկայացված տեղեկատվության և գործընթացում շրջակա միջավայրի նախարարության ստորաբաժանումներից ստացված կարծիքների միջև առկա իր անհամապատասխանություն։ Դա ըստ անհրաժեշտության մենք կճշտենք։ Նշենք, որ առաջին լսումները այս տարվա ապրիլի 4-ին էր, այդ ժամանակ Ուրասար և Պուշկինո բնակավայրերից բացի լսումներ էին նախատեսված նաև Սպիտակ համայնքի Գոգարան բնակավայրում։ Գոգարանում, սակայն, բնակիչները դեմ արտահայտվեցին և թույլ չտվեցին լսումները կայանան։ Ընկերության ներկայացուցիչների խոսքով Գոգարանն այս պահին դուրս է մնացել իրենց հետաքրքրության շրջանակից, սակայն փորձագետների գնահատականով, քանի որ ծրագիրը փոփոխվել է, նոր հայտ պիտի ներկայացվեր և այս փուլում անցկացվեր ոչ թե երկրորդ, այլ նախնական լսումներ։
Քաղաքացու ձայնը Լոռու մարզի Ստեփանավան խոշորացված համայնքի Ուրասար և Գյուլակարա խոշորացված համայնքի Պուշկինո բնակավայրերից։